Ջորջան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Ինչպես բոլորին, Սամվել Բաբայանը միակ մարդ չի, որ Ադրբեջանին հետաքրքրող միակ մարդ չի, ով դուրս է եկել անվտանգ, դուրս են եկել նաև գործող պաշտոնյաներ, դուրս են եկել պաշտպանության բանակի հրամանատարներ, Արցախյան շարժման ակտիվիստներ, Արցախյան առաջի պատերազմի ակտիվ մասնակիցներ, ինչպես բոլորը, այնպես էլ ինքը։ Ինչպես ես նշել եմ, կար ցուցակ, որը ներկայացված էր Ադրբեջանի կողմից, որ նշված մարդիկ պետք է մնային եւ իրենց մասով կլիներ առանձին որոշում։ Այդքան։ Պարոն Շահրամանյան, Սամվել Բաբայանը նույն այդ տեղահանման օրերին, պատերազմի օրերին, այդ սեպտեմբերյան, այսպես կարծես թե թելում էր իշխանության թելը, ամբողջ մեղադրելով Արցախի ղեկավարությանը, հիմա կարծես թե ընդդիմադիր է դարձել։ Դուք հավատում եք նրա այսպես ընդդիմադիր լինելուն, թե նախընտրական պրոցեսները փորձում է նաև Հայաստանի քաղաքական դաշտում այսպես իր տեղը գտնել։ Ես Սամվել Բաբայանի հետ շփվում եմ որպես Արցախյան ազգային ժողովի երկրորդ քաղաքական ուժի ղեկավար եւ ձեր նշված դիրքորոշումների հետ կապված ինձ թվում է դուք հարցերը կարող եք ուղղել իրեն, չեմ կարող ավել բան ասել։ Այս գործն էլ կարծես հենց իր, չէ, իր հաղորդմամբ հարուցված գործ է։ Ճիշտն ասած, ես տեղյակ չեմ, թե ում հաղորդմամբ է հարուցվել քրեական գործը, բայց եթե նաև չլիներ նման հաղորդում, ինձ թվում է դրա անհրաժեշտությունը կա, որպեսզի թե հետագայի համար, թե պատմության համար այդ հարցերը պարզաբանվեին, ստանային պատասխաններ։ Հուսով եմ ժամանակը կգա, կգաղտնազերծվի եւ հասարակությունը եւս կիմանա ճշմարտությունը ինչ է տեղի ունեցել Արցախում։